Երեք օր բարբերաբար ուշացել են դատեսներ սովետական միության ժամանակ հետո։ Ինչ վերաբերում է Հայաստան-Եվրոմիություն այս պայմանագրի ստորագրմանը, ես հիմա ճիշտ ասած ավելի անհանգստություններ ունեմ, քան օրինակ ասենք մի երկու շաբաթ առաջ կամ մի ամիս առաջ, դատելով են նախանշաններից, որ տարբեր տեղերից, տարբեր խոսքերի տեսքով գալիս է նաև ընդհանրապես ուժեղացած և Հայաստանի մեդիադաշտում և Ռուսաստանի հակաարևմտյան տրամադրություններ և անընդհատ շեշտելը, կարծեք թե ընդհանուր միտում կա բացական այդ ամբողջ ներկայացնել։ Ես հույս ունեմ, որ կստորագրվի, բայց չեմ բացառում, այսինքն որ կարող է արժանանա նախորդ պայմանագրի ճակատագրին, որտեղ հիմա խոսքը գնում, որ այն կարող է հետաձգվի զուտ տեխնիկական պատճառներով, այսինքն որովհետև ինչ-որ կետեր կա պիտի համաձայնեցվի, ոչինչ ավելի երկարատև մշտական չի, քան ժամանակավորապես հետաձգված բան, կարող է ժամանակավորապես հետաձգվի և այդպես մնա։ Այս ընդհանուր վիճակը սա է։ Տարածությունը, որ քանի միլիարդություն կամ ենթատեքստ կա, եթե Ադրբեջանը այս դարի երատվանությամբ, ապա Ղարաբաղի հարցի լուծում ավելի մոտ կլինի, ինչն է խանգարում այս ֆորմատով լուծման և ինչ է տալու դեպքում։ Նայած ինչ ասել է Ղարաբաղի հարցի լուծում, երբ որ 21 թվականին Ղարաբաղը մտցրեցին Ադրբեջանի վարչական ենթակայության տակ, այն ժամանակ էլ դա լուծում էր, իրանք դա նոր հարցը լուծեցին, օրինակ չեն ասում հարցը չլուծեցին, հիմա նույն տարբերակը կարա հիմա աշխատի, այսինքն Ադրբեջանին կարող են նորից փորձեն վերաենթակայացնել Արցախը, փորձեն պարտադրել տարածքների հանձնում և ասեն սա հարցի լուծում է, իսկ ինչ վերաբերում է մեր տեսանկյունից, իսկ մեր տեսանկյունը նաև, որ որևէ ենթակայություն անընդունելի է և որևէ տարածքային զիջում անընդունելի է այդ երկու կետերը, այստեղ ես չեմ կարծում, որ ռուսները մեզ կպաշտպանեն այս երկու կետում են, այսինքն կպաշտպանեն ընդհակառակը, որտեղ իրանք դրա իմաստը չկա, ես չեմ հասկանում, ինչի՞ մեզ ռուսները պաշտպանեն, իրենք ունեն ամեն ինչ, որ իրանց պետք, այսինքն ինչու իրենք պիտի փչացնեն Ադրբեջանի հետ հարաբերությունները, անհասկանալի է հանուն ինչի, իրենք արդեն ունեն Հայաստանում ինչ-որ հնարավոր է ունենալ, հիմա իրանք ամեն ինչ պիտի անեն նորից հետքում Ադրբեջանի ունենալու համար։ Իսկ հարցի լուծում, եթե նույն երկրի մեջ կամ նույն միության մեջ գտնվելը հարցի լուծման դրել, հիշեք կոնֆլիկտը առաջացավ, հենց հակամարտությունն առաջացավ այն ժամանակ, երբ որ և Հայաստանը և Ադրբեջանը գտնվում էին նույն միության մեջ, սովետական միության մեջ, և այդ գտնվելը հարցը չլուծեց խաղաղության ընդհակառակը, առաջի բախումները և գործողություններ եղան այն ժամանակ, այնպես որ դա կարող է բերի Ռուսաստանի համար հնարավորություն Ադրբեջանի վրա ավելի մեծ ազդեցություն ունենալու, բայց մեր տեսանկյունից հարցի լուծմանը չի մտածեցին։ Բնականաբար կամ համաձայնագիրը ավելի ընդգրկուն էր և բնականաբար Ռուսաստանի այդպես ասած վախերը շատ ավելի էին։ Հիմա ամրագրվել է Հայաստանի անդամակցությունը Եվրասիական միության, բնականաբար այդտեղ արդեն ընդհանուր արտաքին առևտրային ռեժիմը հայտարարվել և այլն, որ նշանակում է այն ինչ որ պիտի ստորագրի Եվրոմիությանը, դա պիտի համաձայնեցվի արկապաստ, չի կարա հակասության մեջ մտնի, բայց այնուհանդերձ դե Ռուսաստանը չի ուզում, Ռուսաստանը մի խնդիր ունի Հայաստանում լուծելու, ինքը ոչ մտածում այս երկրի զարգացման մասին, ոչ ապահովության, ինքը մտածում իր ներկայության մասին այս երկրում առաջին հերթին, իր ռազմական ներկայությունը, որը ապահովում է հսկայական ազդեցություն միջին արևելքի վրա, հատկապես տեսեք մեծ փոփոխություններ ասպասվում Քրդստան, տեսնում են ինչ այս կետ ռազմական ներկայությունը, մյուսը բիզնես խմբերի շահերն է, Գազպրոմի շահնա, Ռոսնեֆտի շահնա, չէ՞ որ քայլ արքալ այդ ամբողջ ամրագրվեց, որ մենք գազ միայն իրենցից պիտի առնենք, չգիտեմ բենզին իրենցից պիտի առնենք, այդ ամեն ինչը, հետևաբար ինքը չի ուզում, որ որևէ այլընտրանք ստեղծվի Հայաստանում, որը հանկարծ Հայաստանի հնարավորություն կտա մի փոքր փոխել իր քաղաքական ուղղությունը, տեսեք մենք քաղաքական ղեկավարությունը որ որոշում է կայացնում, ինչով է հիմնավորում, ասում է դե մենք այլ ճար չունենք, այսինքն այլընտրանքի բացակայությունը, այսինքն քեզ դնում են այլընտրանքի բացակայության իրավիճակի մեջ և դրանով ուղղորդում են քո քաղաքական որոշումները,
Դարիա, ինքը չի ուզում Եվրոմիության հետ որևէ Հայաստանի հարաբերությունների զարգացում, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ինչ-որ մեծ վտանգատեսում կամ ինչ չէ, բայց չի ուզում, որտեղ դա տեսականորեն կարող է վաղը միսօր Հայաստանի համար այլ ընտրանք լինի, դա չեն լինի։ Հիմա ինչ է խանգարում, այսինքն ինչ է Ռուսաստանը ուզում, հայրը արտագաղթումն ուր են արտագաղթում, Ռուսաստան մեծ մասամբ, հավելի լավ, ինքը աշխատուժ Հայաստանը, որի կարիքը ինքը ունի, այդ աշխատուժը ժան, համատաբար որակյալ, համատաբար ավելի կարգապահ, ասում եմ համատաբար, այսինքն հիշեմ, որ այդ ռուսական հսկայական երկրում 140 միլիոն բնակչության 20 միլիոն աշխատուժ գոյ,